Պրոստը ցավալի է, որ այս ազգը շատ վատ թերություններ ունի։ Դա է։ Իրար են ուտում։ Ազգն է մեղավոր, որ խելոք են պահում։ Սխալին ասեք, որ այստեղ վերջ չառնի։ Վաղարշապատի կենտրոնական հրապարակում կրակոցների հրավառություն է եղել օրը ցերեկով մարդկանց աչքի առաջ։ Կրակել են հրապարակում կայանված էլեկտրամոբիլի վրա, հրազենի կրակոցի 8-ից ավելի հետք կա մեքենայի վրա։ Շամշյանքոմի տեղեկություններով մեքենայի շուրջ ինքնաձիգից արձակված 15 պարկուճ է հայտնաբերվել։ Մեր նկարահանման պահին դրանք արդեն հավաքել էին։ Շոկի մեջ են, սարսափած, բայց զարմացած չեն վաղարշապատցիները, ասում են վաղուց արդեն անվտանգ չէ Հայաստանի փողոցներում։ Եթե երկիրը լներ, սենց չէր լինի, ու վերջ։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ տուժածներ չկան, վարորդն ու ուղևորը հրաշքով են փրկվել։ Տերն էլ ավտոյի մեջ նստած էր։ Տերը ավտոյի մեջ նստած էր, հա։ Դե ինքը ինվալիդ տղա է։ Այսօր կեսօրից հետո ժամը 2:30-ի սահմաններում են կրակոցներ հնչել Վաղարշապատի կենտրոնական հրապարակում։ Մայրաթոռի հարևանությամբ գտնվող շենքերի բնակիչները միանգամից դուրս են եկել, երբ լսել են կրակոցի ձայները։ Լսել եք, որ կրակոցի ձայնը։ Հա, ո՞նց չենք լսում։ Այդ պահին ինչ զգացողություններ, ինչ Դե մտածում։ չենք մի մանը բալկոնից նայ, տնամ ժողովրդը վազը մնացյան, իջանք եկանք, տնանք всё։ Էջմիածնում շշուկով խոսում են, թե մահափորձ է տեղի ունեցել քրեական մի հեղինակության որդու նկատմամբ։ Իշխանություն լրատվականի տեղեկությամբ մեքենայի մեջ եղել են քրեական աշխարհում հայտնի Մխիթար Գազազյանը, որը հայտնի է Բուսի տղա Մխո մականունով, եւ նրա վարորդը։ Ըստ նույն աղբյուրի զինված տղամարդը այլ մարզից է եկել Վաղարշապատ սպանությունն իրագործելու համար։ Արմլուրի վարկածով վեճը կայանատեղիի շուրջ է ծագել, իրար չեն զիջել, ինչից հետո կրակոցներ են հնչել։ Բայց մենք կարող այդ կրակոցից մի հատ անմեղ մարդ ուժեր։ Պաշտոնական աղբյուրները միջադեպի հանգամանքները չեն մանրամասնում։ Ներքին գործերի նախարարությունից մեզ միայն ասացին, որ 1 հոգի արդեն ձերբակալվել է։ Քննչական կոմիտեն հայտնում է, որ նախաձեռնվել է քրեական վարույթ, սպանության փորձի, խուլիգանության, հրազենի ապօրինի շրջանառության հատկանիշներով։ Աննա Գյուլնազարյան, Հենրիկ Համազասպյան, Էլեն Յահինյան, Հայլուր։